FM 106-ի հինգ հաջակականությամբ իր աշխատանքն է սկսում Տիրան Լոկմագյոզյանի հեղինակային Կիսալուստի Մարիամուտը հաղորդաշարը։ Պարոն Լոկմագյոզյան, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բավականին երկար ժամանակ է ինչ մեր եթերում չէիք եւ բավականին լուրջ իրադարձություններ տեղի ունեցան մեր երկրում։ Անկամ չգիտեմ որտեղից սկսենք։ Ես կառաջարկեմ, որ այս թողարկմանը մենք խոսենք Թուրքիայից եկող և չեկող արձագանքների մասին, մասնավորապես սեպտեմբերի 13-ից սկսած հայ-ադրբեջանական լարումների, սադրանքների, բախումների, մի խոսքով այն ամենի հետ կապված, որը ըստ էության ոչինչով չզիջեց, պատերազմի սպասին։ Ըհիտեք, այո, այս խնդիրների ժամանակ ճնայց այդ ինչ սադրանք կոչվածը որը իր իսկական պատրազմերի ինք համար դա շատ ցխավ բան է որ վերևից մտրեցին այս շրջանարության մեջ այս պատրազմի ժամանակ եւ դրանից հետո ասենք Փելոսի այցի այց ժամանակ եւ այց հետո եւ նույնքան թույլ էր արցականը Թուրքիայի գողմից ինչքան օրինակ շատ կասկածելի թույլ էր ինձ համար եւ ամերիկան ընդունե... ընդունեց հայոց ցեղասպանությունը կամ բայդենը գոչեց ցեղասպանություն Այո, այն ժամանակ էլ ես ասել էի որ շատ կասկածելի օրենք թույլ է Թուրքիայի արցականքը, որովհետև Թուրքիան որ 10-նիակ տարիներով պայքարում էր այդ դրա դեմ հենց եւ միլիոն դոլարներ էր ծախսում դրա համար, միանգամից տեսանք, որ մի երկու աղբախարեց ու ամենից ը վերջացավ։ Եվ Թուրքիայի համար վերջանել ոչ խոսեց, ոչ էլ ոչ էլ այսօր խոսում է դրամասը։ Դա ինձ այն ժամանակ էլ ես ասել էի, որ ծույց էր դալիս ինձ համար, որ Ամերիկայի հետ ինչ որ պայմանավորվածություն կա, այսինքն ամերիկյան ծրագրի քաղաքական այդ ծրագրի մեջ էր մտնում այդ ամեն ինչը, եւ Թուրքիան այս այդ խաղի մեջ էր ամերիկան՝ পিডի այդ բանը աներ այդ կայլին գնալ երևի ավելի ավի լավ դիվիդենտներ շահելու համար, թե չէ ինչի համար բիդյանի իհարկեն, ամերիկայի նման երկիր, որ որը ոչ թե օրական քաղաքականություն է անում, այլ ասենք 100 տարվա քաղաքականություն է անում, իմիջած ինչ ինչպես Թուրքիան նա է։ Եվ դա շատ կասկածելի է ինձ համար, բայց այս անգամ նորից մենք տեսանք ինչ-որը, օրինակ Փելոսինը գալ, շատ ուժեղ խոսքեր խոսեց։ Այսինքն, մեր քիմքին համեմատ շատ համով ճաշ կերա տվեց մեզ շատ համով կերակրեց մեզ եւ իհարկե դա Թուրքիայի կի վադրբեջանի քիմքին համեմատ չէր եւ իրականում սпасել եր որ Թուրքիից եւ Ադրբեջանից շատ ուժ հագաստծություն գ까 այսինքն իրենք գնեղանան Ամերիկայից եւ այլն ինձ իմ կարծիքով այդ բանը չկատարվեց իհարկե ան, անդրադարձ եղավ սակայն այն չէր անգամ այն որ Էրդոանը որ ամemi փոխրبانی համար օ՜ վամերիկա օ՜ Մերքել եւ այլնս հոխորտում էր եւ անпадվում էր այդ մարդկանց այդ երկրների նախագահաները Էրդոանը չխոսեց վարչապետը չխոսեց, արտգործնախարարը չխոսեց, ինչ որ կողմնակի, այսինքն՝ տեղակալ խոսեց։ Դա ցույց է տալիս, որ այդ ամեն ինչը շատ անկարևոր էր կամ այդքան շատ կարևոր չէր Թուրքիայի համար։ Սակայն, այո, Փելոսի խոսքերը բավական ուժեղ խոսքեր էին կարևոր պետք է լիներ թե Թուրքիայի համար թե ադրբեջ Ադրբեջանի համար ցեղասպանությունից խոսեց ասեց որ աշխարը պետք է ճանաչի ցեղասպանությունը մենք ճանաչել ենք աշխարն էլ պետք է ճանաչի եւ ա, պելոսին, դուրկայի, եւ եւ Թուրքիայի դեմ խոսեց եւ անգամ ասեց որ Թուրքիայի դեմ Հայաստանին պաշտպանելու է Պելոսին Թուրքիայի ինչի դա ինչի դեմ ասեց հիմա բਾਰੇ բառացիորեն բառացիորեն չէ կա էդ եսի բան ես դեսա եւ ես թարգմանել եմ այդ այդ բանը ու ադրբեջանի կողմից էլ ալիևից էլ կարծեք թե քար դրություն էի դիդիրում ինչու մի բաներ բողոքեցին եւ դրան մի անգամից բլինքեն պատասխանեց այն կողմից որ ասաց ասինքն գarj ասած ասեց դերներդ նստեք չշարժվեք դա մեր ու ցանգությունը սա է դուք հայաստանի դեմ ոչ մի բան չի կանելու իհարկե դա այսօր չի կանելը բելոսի ասածների մեջ շատ կարևոր մի բան կար որ ասաց մենք իհարկե չենք խառնվելու թե ตุրքիան ում հետ կհամագործակցի ռուսաստանի հետ թե չէ չե, մենք չենք մտնի այդ գործերի մեջը սակայն բելոսին баվականին հստակ կերբով ծույց տվեց որ Եթե մեզ ուզում եք համագործակցել, եթե մեզնից ինչ-որ ագընկալիկ ունենanak, պիտի որոշեք դուք որ կոմ։ Այսինքն, նախ պիտի որոշեք, թե դուք ինչ եք անելու ու մեդ եք շարունակելու ճանապարը, այն ժամանակ կարող եք մեզ դիմեք ինչ որ ագընկալիկներով։ Եվ ասեցեք, որ մենք ձեզ գարանք օգնենք այդ ագընկալիկներով։ Իհարկե, այս ագընկալիկը ես գոբումն նաև ադրբեյջանի հենց այդ ծեր ասած ճակերտավոր ոդընձկության հետ, այդ պատերազմի հետ, հետ որը միայն երկու օր տևեց, եւ Ալեն Սիմոնյանը այս կողմից շնորհակալություն հայտնեց Ամերիկային, որ ինքն է կանգնացրել սա։ Ռուսաստանը փորձել է չհաջողացրել եւ Ամերիկան փորձել է հաջողացրել։ Եվ սա ինձ համար շատ և, միինչը շատ պրիմիտիվ շատ հստակ բաներ խաղեր ինձ համար թադրոներ որը խաղացվում էր Ամերիկա, Հայաստան եւ Ադրբեջան եւ նաեւ իհարկե Թուրքիայի կողմից իրենց մասնակցության իրար հետ համագարկված սա մի թադրոներ ինձ համար որոն ներգրավացրեցին եւ ամերիկայի այդ ասած զպելոսիայի այդ, այդ ասածը ես այսպես եմ հասկանում օրնակ գիտեք բաներ կան 마ֆիոսը ըմբեր կան որ ասենք խանութից բանից եւ այլն ամեն ամիս փող են վերցնում ապաշտպանության համար ասենք ոմից էս ապաշտպանում հա եթե երրորդ մի ուշ գա ինդեր ինչ որ բան է նրանից կպաշտպանեն բայց առաջինին իրանից է պաշտպանում եթե դու այդ փողը չտաս գոգլի դինչոր բանկը կա Եվ այստեղ դուք դալեսես Իրանից, այո, այո, այսօր այսօր էլ կա դարբեր երկրներում։ Թուրքիայում ոչ 80-ական թվականներ գոցա այսօր էլ կա, գիտեմ։ Ահա այդ բանը կա։ Մարդը ասում է, որ քեզ կպաշտպանեմ, լավ, իսկ պաշտպանվելու garantie չունեմ։ Կունենաս։ Ասում է, կունենաս։ Հիմա Պելոսի ասած է, ինձ համար դա էր։ Ասում էր, մենք ցեզ կպաշտպանենք, ու մից դե կունենանք էլի մի բան յետը մենք ճշտ պաշտանենք ունենանք այսինքն մենք հիշում ենք ինչի հա իրադարձությունների համատեքստում եկավ փելոսին ապա պարոնակ մագյոսյան վերադառնալով Թուրքիային եւ Թուրքիայից եկող արձագանքներին մենք արդեն հասկացանք որ արձագանքներ որպես այդպեսին գրեթե չեն եղել բայց ես կուզենամ մենք խոսենք այդ գրեթեիք ինչ ենք հասկանում դուք ասացիք որ նախագահի տեղակալը խոսել է Ինչ է ասել մտավորապես։ Դա ին, դրանից ինչ ինչ հետեգություն ես դուք առավ հիմա բառացի դա էլ չեմ կարող հիշեմ, բայց մենք չենք հանդուրժի եւ այն այդպես մի բան էր ասել։ Միջով ադրբեջանից այդ մտավորապես նույն արձագանք եկավ։ Մենք չենք հանդուրժի, դրան դրանից հետո Բլինկենը զանգեց Ալիևին։ Մենք հիշում ենք 2000 Ա 19-րդ դարին, եթե չեմ սխալվում, ժամանեց Բոլթոնը անվտանգության գծով, ուրեմն Պաշտոնյան, եւ հետաձգիր է համադրել այս երկու իրադարձությունները։ Այն ժամանակ էլ Թուրքիայից եկող արձագանքները շատ թույլ էին ու ոչ մի բանի մասին էստեղի։ Գիտեք, ամեն անգամ որ ինչ-որ մի բարձրաստիճան ամերիկացի ներկայացուցիչ գալիս է Հայաստան, մեր գլխին ինչ-որ բաներ է գալիս ե հյասեմ մորանում նաև մեր parlamenti դեպքերը նան ժամանակ եկել է ամերիկայից պաշտոնյա եկել եւ ինքը աոթոնավնստեց թրավ եւ այդ պահին այդ բանը կատարվեց այդտեղ սա մեծ քաղաքականության մի մասն է որ մեծ քաղաքականության մեջ հատկապես արեմդյան այդ քաղաքականության մեջ բաներ շատ ուժեղ են բաները, հարվածները, հակազդեցությունները Եվրայինան, այսինքն մարտահспаություններ եւ այլն հեղաշրջումներ շատ նորմալ են այդ կողմից եգող հատկապես, եթե իրենց ինչ-որ բան դուրս չգαλλի, օրինակ իհենք բանը Չիլի դեպքը Ալիենդի, իելի վի, իելի ու չգայ ген ժմոնակ աշխարհում Ալիենդի այս ընդրուտիոներ այո շայլուց է toy եւ այլն ինչ եղավ ամերիկան միջամտեց ուղագի այնտեղ հեղաշրջում եղավ պինոչետ եղավ այգավ ալենդը մահացավ հազարներով մարդ մահացան եւ այլն այսինքն հատկապես ասում եմ արեմուտքի մեծ քաղաքականության մեջ մեծ քաղաքականությունը բավականին այսպես ուժեղ է դրսևորվում։ Միայն նոր քաղաքականությունով չի, միայն ներսից, ասենք, ինչ որ բաներով չէ, որ արվում, այլ ուղակի միջամդություն, ռազմական միջամդություն, հեղաշրջումներ եւ այլն եւ անպայման սպանություններ, մահեր եւ այնel մեծ քանակով։ Մենք միշտ տեսնում ենք բاطմուճի մեջ, կա թե նայեք, ամեն անգամ որ հատկապես ամիրգանի շորտերը միջամտում է, որոնм այնտեղ մինիմում 10.000-ներ են լինում հոսերը։ Դուք սկսեցի փելոսից եւ այդ իրադարձյունների այդ ժամանակահատվածից սկսեցի Ձեր ուրեմն խոսքը ես կխնդրեմ մի փոքր ավելի հետ գնալ մեզ համար ավելի տհաճ ու ավելի արյունալի իրադարձուններ սեպտեմբերի 13 մասնավորապես ինչպես նշեցի իմ խոս, խոսքի նախաբանում դե բնական է մենք տեսանք այն արձագանքը որը որ իհարկե մեզ չզարմացրեց Թուրքիայից եկող այդ իրադարձությունների հետ կապված բայց այնու ամենայնիվ կան ինչ որ կարմիր գծեր, որոնք չէին հատվել Թուրքիայի կողմից, բայց այս անգամ հատվել էին, այսինքն փոխվեց ռետորաբանությունը, նախագահը ասեց բաներ, որոնք նախկինում չեր ասել, չգիտեմ։ Տեղի չանցումների վարկագից եմի խոսում։ Ես էստեղ Թուրքիայից շատ Ադրբեջանի կատարածների մասին բաբանեմ, այո, Ադրբեջանը առաջին անգամ քաղաքները զմբակոչեց երմուկ ռմբակոծвец, ենգոմցիան ռմբակոծвец եւ այլն։ Սա արդեն անգամ 44 օրվա պատրաստի մեջ չեր կատարվեն։ Իհարկե, բայց սա բավական ուժեղ քայլը առաջ դիմություն է այդարումով։ Բայց գիտեք, ամեն ինչ իրար հետ փոխկապակցված է։ հայք, Խաղակական ու մեջ դա այդպես բտականություններ նախ չկա, եթե մի բանկ ադարվում է, ուրեմն ինչ որ մի աջակցակա։ Այսինքն որ կողմից հարցակվեց Ադրբեջանը, կամ որ կոկից։ Հարցակվեց Սոտկի վրա, Սոտկի ուղղությամբ են, հարցակվեց Ջերմուկի ուղղությամբ, հարցակվեց Սիսյանի ուղղությամբ։ Ла, մենք hiç ավելի հետ կնանք։ Դրանից մի մյուս 10 օր առաջ էր թե ինչ էր։ Մեր վարչապետը ինչ էր ասել։ Մեր վարչապետը ասել էր, որ մենes իրենց ճանապարհեմ դալու Սոտկից, Ջերմուկից, Սիսյանից საინტერესო កបកծបាត់ ឈឺ իրանეთ հաստատ កបកծបած է ես ਤਾਂ សெンス եմ դեսնում ե եթե մենք ចանាប់អារបាន ដាលិស են បាទ ներវទុន អាលիևը իញ կարិក ունեն որ ប៉ադ្រាស់mer այդ កողមերով հարցակべる կարិក չការ ដល់ិសマーទីន իញ ឧզាំ ես կարծում եմ որ តាមានទេសាក់ messager Քանի որ ես համոզված եմ 100%-ով, հա որ, որ մեր իշխանությունները համագործակցում են Ադրբեջանի հետ եւ ոչ միայն նաեւ Թուրքիայի հետ։ Դա մեսեջեր։ Այսինքն նամակ ուղարկելու ոչ է եւ ասելու է սենց-սենց արա։ Ինքը մեսեջ ուղարկեց որ այստեղից, այստեղից, այստեղից կմտնես, այստեղից կհարցակես։ Գուցե, այո։ Բայց մենք փաստեր չունենք։ Գուցե, այո, բայց իդայմ համոզմունքն է նա իմ համոզմունքն է ես կարող եմ իմ համոզմունքներս ունենամ, չէ՞։ <yelli> Ես այդպես <ylli> եմ կարծում։ Է, եւ դրա նախադրյալ ներկա է, որ իրա քիննել այդ 44 օրով պատրաստ միջառաջ, այս շատ է դա իրը, չէ՞, համընգնում են սրանք, շատ պատահականություն են, այս ինչքան պատահականություն։ Գնաց ինչ որ ֆոտոսեսիաներ արեց տարբեր տեղերում եւ բանոм Facebook-տեղ որտեղ senz բան արեց հանր հանրայնացրեց եւ հետո մենք տեսանք որ հենց այդ տարածները մենք կորցրեցինք այդ տարածները հանձնուվեցին նաեւ ադրբեջանցիներին պատահականություն լավ դוק պատահականություն ասեք ես կասեմ ուրիշ ուրիշ բան հիմա էստեղ մի կան մի ուրիշ բան եկան այս երկու օրվա հարցակումը կադարվեց հետո երկու օր հետո կարծեք թե ամերիկացին կանգնացրեց սա ամիջիապես դրանից հետո Պելոսին եկավ եւ մեզ ասեց այդ բաները։ Ես նորից համոզված եմ փորձի, որ դա էլ Պելոսի IT-ի հետ կապակցված էր։ Այսինքն Պելոսի IT-ից առաջ այդպես մի բանա զարգացում կատարվեց, հետո Պելոսին եկա, ասեց՝ «Վայ, վայ, վայ, ես Ադրբեջանցին եմ, շատ վադեն։ Ես ձեզ կպաշտպանեմ», բայց ասեց։ Եթե դո կողնորոշվեք այն ժամանակ ես ձեզ կբաց բանեմ չէ ուրեմն այսինքն ես այդպես հասկացա այս այ ձեր գխին գալիքը իմաստը կողնորոշվել քառակուսի վեկտորի իմաստով նկատի իհարկե բանը ասենք թե ռուսներին դուրս գեով իմիջալոց իզուր չէր որ հենց փելոսի այդից առաջ սկսեց շատ մեծ իմիջալոց նաև բետական բաներից մագարտակը շատ մեծ հակառուսական բան գովաստ այսպես ասած շարժումս սկսեց որը ինչեւ էսօր շարունակվում բայց այտակիր է հենց Փելոսի եղած ժամանակ կագատնագետին հասավ այդ հակառուսական այդ շարժումները ահ բարոգ մաքրեզյան դուք խոսեցիք մի շարք իրադարձությունների մասին որոնք Ձեր գնահատքով պատահական չէին համացածում շրջանառում է մի լուսանկար վստահեմ տեսելեք Էրդողանը Ալիևը Պուտինը Տաջիկստանի նախագահը, Բելարուսի նախագահը, ո, բոլորը կարծես համախմբվել էին, ո, եւ հավաքվել էին։ Այդ երկու մեզ համար հակառակորդ թշնամի պետությունների ղեկավարների շուրջ եւ կարծես թե այդ ամբողջ Շանհայան համագործակցության միջոցառումը կազմակերպ, ուրեմն միջոցառումը նվիրված էր հենց այդ երկու անձին ար հասարակ Թուրքիայի դերակատարությունը կխնդրեմ ցույց տալ այս կազմակերպությունում եւ ինչ ինչ փոխվեց այս կազմակերպությունում արդեն Ա, ադրբեջանի հաղթանակից հետո ես եք նախ ասեմ որ ոչ մի լուրջ քաղաքական գործիչ կամ դիվանագետ նմամի կադրով ինչ որ բաների եզրակացությունների չի հասնի ը նա քաղաքականության մեջ դա շատ ծովորական բան է որ անգամ այդ պահին պատրազմող երկու երկրի ղեկավարները իրար այդ նստեն, զրուցեն եւ ասենք եթե լուսանկարեք կթվա՞ծ շատ մտերիմ զրուց են անում ոնցորտե երկու ինժեներ բանմամ, բայց մենք գիտենք որ այդ մարտի գիրար կոգորտ են ուզում սեղմեն այդ պահին եւ դենց էլ գնում է հաշվատանկները պատրազմի դաշտում սոքալ կականություն է սա դիվանագիտություն է սա շատ նորմալ բան է այնտեղ չէ որ այդ մարտի գիրարդեսա ձեւը իրապես դիտեն իրաքի մռութ ու ճարտ են դա հիմարություն է այդպեսի բան մտածելը դա մի քիչ բան է սրճարանային խոսակցության մակարդակ է այո նրանք биդինեստեն, անգամ թշնամիները բիզնեստեն եւ այնպեսի կادر բիդի տեսնեք, որ իրար է ծիծաղում, են ուրախանում, դից թվում է եւ այն, բայց դա քաղաքականություն է։ Եվ ի՞նչ է լոծ, ասեմ որ քաղաքականությունը դիվանագիտությունը հիմնականում ոչ թե այդ մեծ ժողովներ, որտեղ մեզ մենք տեստում ենք, մեզ երևում են ժորնալիստների աչքի առաջ եւ այն գտարվում է այլ դրանից հետո դեպք կուրիսներում անգամ բաներում ասենք ճաշկերույթների ժամանակ ճաշկերույթների mm -hmm. ժամանակ երկու բանը երկրների ներկայացուցիչները ամբես են քող քող կնստում իրար հետ են նստում կամ նստածվում են որ իրենք հան այհենց ճաշկերույթի ժամանակ հարցեր լույս են հիմնականում հարցերը այդ ճաշկերույթի ժամանակ կամ մի բաժակ գինի խմելու ժամանակ այդ այն ժամանակ է լույսվում եւ այդ ժամանակ մարտի իրար իրար հետ ճշնամտական չեմ վերաբերվում իրար հետ նորմալ հոսում են, որովհետև հարց են ուզ, ուզում, լուծ են։ Այն բանը չէ, որ ասենք երկո մեքենայը արխփել է, դուրս են եկել ու ուզում են իրար ծեզեն, իրար կվրդում են, բանը։ Դա չէ, դրանով արդեն հարց չէ ստուզի, չէ։ Նորմալ դիվանակ է, այդպես այդ է, այդ զիպան ի հիականքում չի անի։ Ա դրա համար նա ասեմ, որ այ այդ նկարը ոչ մի բան չի ասում այդնա հա գաններ բոր այդ գազماغերբության մեջ է ตุրքիան ինչ դեռ ունի է ตุրքիան երկա տարները այդ գազماغերբության մեջ է եւ դեռ ունի իհարկե Եվ հիմա արդեն ադ ադ Ադրբեջանն էլ Թուրքիայի միջոցով ինչ որ դերեր կստանցնում է նման մեջ, մեջ, այդ նման օրինակ բաներու մեջ, գազագերբությունների մեջ, այո Թուրքիան չմոռանanak որ Թուրքիան այսօր, այսօր է Թուրքիան, արտաքին քաղաքականության մեջ, այս միջազգային քաղաքականության մեջ դեր ունեցող, դեր ստանած այո եւ երդոանի ตุրքիան հատկապես երդոանը հաստրեց այդ բանին այդ իր խոհորտանքներով եւ այն եւ այն ինչ կանել դա դեպի ներքին լուսարաններ ուղղված յարգի հիմնականում սակայն արդակին է ինքը հաստրեց այն բանին որ ես ինձանից ինչ որ բան եմ ներկայացնում ինձ հետ պիտի խոսակ ինչ հետ պիտի հաշվին ասթե ըհ անգամ սпарնալով թե էս կանեմ, կանեմ այն կանեմ եւ այլն հիշենք օրինակ ամենաբարձ դրվագը որ փախստականներին, որ իր իր եր, երկիրը հապաստանանային, երբ եր, որ Եվրոպայից չստացավ իր στανալիքը, փախստականներն բաստողեց Եվրոպայի վրա, այս անգամ Եվրոպան սկսեց վայվայ անել եւ սկսեց խնդրել աղաչել Թուրքիային, թե գտանք գտանք քոզածները։ Փաստորեն նման բան ոչ մեկ չէր արել, եթե չեմ սխալվում։ Այո, ոչինչ է, ոչ Թուրքա Թուրքիայի ոչ ոևէ մի քաղաքական գործիչ չէ արեմ։ Չնայած այն ժամանակ այդքան այդ փախստական չկա, ամեն դեպքում երդուհանը, այետ քայլերով, շանտաժներով եւ այլն իր համար ինչ որ դեղ ապահոված մարդն է եւ միան իր համար չի Իրանով, իհարկե Թուրքիայով արե դեղ ապահովում չի մորանան օրինակ անգամ Ռուսաստանին շանտաժի երդնի ընդարգեց ասած Ռուսաստանը դոխ լավ իմանա որ ինքը քանի միլիոն թուրք մուսուլման քաղաքացիներ ունեն եւ մենք կարող ենք իրենց ոդի գանգնացնենք ասած անգամ ռուսաստանն էլ շանտաժարեց այդ մարտը այդ մարտը ոչ մի ա, մեկի առաջ չի գանգառնում եւ դրա համար ตุրքիային այդ անհավասար գշիր կարելի ասել այդ գեցվածքը զսպում է այդ մարտքից մնացած երկնեն գոնե ե հաստնում է դրան որ իրայհետ խոսեն իրեն բան են բանի դեղ դնեն եւ այլն իրեն դեղ տան իրեն դեղ ապահովեն այսինքն գիտեք այն բաները կա գյուղի գյժը կա որ այն բանը բանը գյժությունները անում ասում են լավ-լավ սրան են մի հատ դեղ տան ողնստի մեջ այդ եկե ոչ ո՞նաս կտա ոչ բան կտա բայց չխանգարի մեզ այ այդ խնդիրն է Թուրքիայෙන් դրա համար դեղ են տալիս եւ ինչ որ ծառություն է հստանում բացի այդ կա նաեւ որ Թուրքիան արդեն 30 տարի է աշխատում է նախկին սովետական ասենք թյուրքական կամ մուսուլման մուսուլմանական երկնների վրա եւ բավականին մուսել... լավ է աշխատում հատկապես վերջին 15-20 տարվա մեջ որովհետեւ սկզբ սկսմ, մագան շրջանում ինչ որ սխալներ կատարեցին մտածին չի շատ հեշտ է լինել այդ գործը չստացվեց հետո มันտայցին չէ, արաքչանեն կամած կամածանեն, բայց հիմնական քայլերով անեն եւ հիմնական քայլերով Թուրքիան առաջ է գնում եւ այդ արումով Ռուսաստանը վտանգված է, արդեն այդ տարածաշրջանի երկրներից, այսինքն նախկին սովետական երկրներից մի քանիսին իր գոհը քաշած է արդեն իմիջայլոց նույնը կա դարվեց նաեւ Իրանում Ինքը արդեն վերջի, ասենք մինուս 20 տարվա մեջ մտավ ըտու Իրանի ադրբադականի տարած եւ այնտեղի ժողովուրդ այո այո այնտեղի ժող, այսինքն մտա որ ասում եմ հենց ռազմական բանով չմտա այսինքն իր բաներով շակույտով նաեւ եւ իր գործակալներով մտա եւ այդ կողմի ժողովրդին ռադիկալացրեց այդ կողմի ժողովուրդ հատկապես Թուրքիայի սահմանի մոտ ինչքան մոտ ենք անշատ ռադիկալացած են եւ Իրանի գալքում փորձանք կարող է գա կա այս դրանից եւ իհարկե Դա Թուրքիան իմ ինքը մենակը չի անում Թուրքիա մեջ գողնաց է ամերիկան եւ ուրիշ ուժերը արևմտյան ուժերը որոնք գինեն առաջ եմ ողում այս գործում ես այդ հարցը ձեզ սուզում եի ալ քանի որ դուք հետեւում եք հասարակության շրջանում ահ խոսակցություներին տեղի ունի այսօր գիտեք այս շրջանում ի՞նչ է տարածված նայեւ տեղյակ եք վստայիմ օրსაգիտական համայնքում տեղ ունեցող կնարկումներին այն որ մասնավորապես ա վերջին 5 տարիների ընթացքում այս տարածաշրջանում տեղ ունեցող տեղի ունեցածը եւ ունեցողը մեծամասամբ կապվում է Իրանի հետ, Իրանի ուրեմն գործոնի հետ եւ ատոմային գործոնի հետ, նաեւ առաջ։ Ահա, այսպես մի հարց, ա Թուրքիա եւ Իրան եși երկու պետությունները որքանով են համադրելի ռազմական իմաստով։ Անխ մի բան նշեմ, որ քաղաքականության համար 5 տարին ոչինչ է, մի վարկյան է։ Դրա համար 5 տարվա կդրվածքով չեն որոշում ով է պանը։ ը մինիմում 20 տարի պետք է նայենք Իրանի հետ ինչ եկա տալվում կամ Իրանի դեմ եղած այս քաղաքականության դին չի կատարվում կա, կա, կա Թուրքիա-Իրան հարաբերությունների միջև մինիմում 20 տարի պետք է նայեն այդ աչքի առաջ ունենան եւ նախ ասեցի Թուրքիան իր գործականներով այդ տարածաշրջանը ռադիկալացնառուած է եւ ոչ միայն անգամ քրդերին են հակաբարսկական, ասես կեստեղ արդեն Իրան չեմ, նայ եւ իրանական, բայց հիմնականում հակաբարսկական դրամատրություններ են առաջ բերում։ Իրան շատ վտանգված է այդ իր փոկրամասություններով, չնայած པարսիկները իրենք են արդեն փոկրամասություն իրենց երկրում։ Ադրբեջանցիները, քրդերը, արաբները եւ ուրիշ ավելի փոքր խմբեր կան, սրանք բոլորը մի բահյան սպասում որ խեղտեն բարսիկները ուղագի բարի բուն իմաստով սպասում են բահը բահ դե եւ այդ բահը եթե ներկանա իրանը շատ մեծ դժվարտուններ ունենալու այսօր դեռ թվում է թե ինքը իր зерկի մեջ է իր ինքն ը ռեկավարում այդ Իրանը ասեն մի բահից կարող է իր ձերքից դուրս գա այդ իշխանությունը եւ դրսից իհարկե շատ բաներ են անում դեսեք վերջի տարիներին Իրանում բազմաթիվ քաղաքական սпаնուտյուններ կատարվել են այդ ով է անում դա չի անում ասենք ամերիկան Իսրայել ու կայսենք Իսրայելց ի՞նչոր մի գործակալ չի գալիս Պարսկաստան եւ այդ մարդոն սپانում Պարսկաստանի մեջ են գտնվում, Իրանի մեջ են գտնվում։ Ոչ, իրենք իրենց գործակալներ ունեն հենց Իրանում։ Այսինքն նրանք օդար չեն Իրանցի մարտիքեն։ I think գામի գործակալական ցանց արդեն Իրանում, որը նման եւ շատ պրոֆեսիոնալ կերպով, ինչ կան գիտեմ, ոչ մեկի չի բռնում այծ մինչեւ այսօր, այդ քաղաքական սպանությունները անում։ Իմիջած ատոմային ասեցիք։ Այ ատոմային բանը այդ գործ գործերի հետ կապված, իհարկե, ռումբ եւ այլն, որովհետեւ Իրանը միշտ ասում է, որ ես ռումբի հետ կապված գործ չմանում։ Ատոմային աշխատանքների հետ կապված ամենա վերին աստիճանի ամենալավ մասնագետներից պրոֆեսորներ բաներ մի քանիսին սպանեցին կամ բանակի ամենաբարձր աստիճան գեներալներից մի քանիսին սպանեցին ա եւ սա կադար մեկը միայն Սիրիայում սպան մահացավ սպանվեց բանի Իրանի ամենաբարձր աստիճան գեներալներից մեկը մնացած բոլորը Իրանում սպանվեցին ես ձեզ հասկացա հարցած վերաձևակերպեմ ը զազմական դիմադրություն արդյոք կարող է իրանը ցույց տալ ตุրքիային հիմա կամ կամաց կամաց ընդ է բայց մայստեղ դեսնում ենք որ իրանը արդեն ներսից պրոբլեմներ ունի եւ դա ամենավտանգավոր բանն է եթե ճշտամին դրսից է կո դեմըտե ամբողջ ազգը ամբողջ խովորտը միաբանված է ճշտամուտեմ մեծ հարց չկա, դու կարող ես դրա տկարնին ես, էլի բարդ տվես խնդիր չկա։ Սակայն եթե ներսում ծշնամի ներ կան, ցից գործակալական ցած կա, այն ժամանակ շատ դժվար է այդ հարցը հաղտանակի հասնելու ինչ որ բادرազ մի ժամանակ եւ շատ հեշտ է կօգտանվելը, շատ հեշտ է։ Հիմի Թուրքիան հայտարումով ապահովված է։ Թուրքիան ինչքան գործակալական ցած է։ Դե գործակալական ցած աշխարհի ամեն տեղում կա։ Նայած իրեն ինչքան զարգացած է եւ իրեն ինչքան վնասելու նպատակ ունեն։ Ասենք գործակալական ցած կա որ ավելի շատ աջակցություն է հավաքում կամ թե թե ինչ որ ուղումներ է տալիս, բայց գործ եթե գործակալական ցած կա իր երկիրը դապալելու կանդելու համար այդ արդեն լրիվ ուրիշ բան է։ Թուրքիան միարգի կան գործակալ, հաստատ կան։ Բայց դա Թուրքիային վնասելու ցանցեր չեն կամ այդ ուժի չոն են այսօր։ Այսինքն Գորդոնն այսօր չի երևում, վոյվենը ման գորդինույտուն։ Սակայն Իրանում երևում է այդ գորդինույտունը, դա խնդիր է խնդիրը։ Եվ ոչ միայն կող գորձակալական ցանցը, այլ այն ամբողջ խմբ, ազգային խմբեր եւ խմբակներ կան 20 միլիոն ադրբեջանցի կա ընդդեմ մի քանի միլիոն էլի բան կա, կուրտկա, նի մի քանի միլիոն արաբ կա այնտեղ։ Եվ ասում եմ, նրանք ամարի ամբողջովին, ասենք մի իհարկե, բացառություններ միշտ կան, մեծ մասշտաբով, ասենք մեծ քանակությամբ, բادرաստեն հարգեց դեպքում, եթե իրենց ձերքը ինչ որ բան անցնի, Իրանի դեմ աշխատելու, Իրանի դեմ ինչ որ բան անելու։ աուտորիտարիզմի պայմաններում։ Այո, այսօր ավտորիտարիզմ գա Իրանում, սակայն ինչպես ասեցի, այ այսօր բայց պայմաններում այդ բանը սپانերը կատարվում է։ Թուրքիան մտավ եւ ռադիկալացրեց բաներին, ադրբեջանցիներին։ Հա, անդեր ինչոր եթե դեպ գենինում, մի քանի ադրբեջանցի բան արգումեն կամ սپانում են եւ սակայն այնուամենայնիվ Թուրքիան իր գործը կատարում է ադարեց արդեն մեծ մասշտաբով եւ այսօր է շարունակվում իհարկե դա ես գիտեք ասել եմ ազմաթիվ անգամներ համար յոթ տարի մի անգամ գնում եմ այնտեղ ընկերներուն եւ եւ ընդեղով անցնում եմ ստեղ այնտեղ ժողովրդի այդ շփվում եմ եւ այն այդտեղ շատ ցայդուն երբով երևում է ես անցել եմ 90-ական թվականներին այդ տարածքով լերի որի շեր պատկերը մարդկանց մտածելագերբը դա մարդկանց հետ խոսում է, եւ տաքսու վառորդն է, չգիտեսի։ Ների ուրիշ խոսկերես ստանում, օն խոսկերեի ստանում այն ժամանակ, այսօր ների ուրիշ բաներ եմ ստանում, ուրիշ ազդակներ եմ ստանում։ Այսինքն հարցը լուծված է արդեն, ինչ որ մի մասի համար։ Գան իարգե դեbi ասենք ինչքան արևել կնանք ինչ որ այս այդ տարածքը այդ ադրբեջանցիները انگածոն նրանք էլ միա տարճ են իհարկե այս տեղի ադրբեջանցիները անգամ լեզունն են մի քիչ տարբեր է մի քիչ ավելի է տարբեր է մտածում այս տեղում նրանավի տարբեր բայց ասում եմ ինչքան Թուրքիայի ասամանի մոտ այնքան ավելի ավարդված է այդ գործը ինչքան ավելի հերո ընքան անավարտ է այդ Թուրքիայ գումից կատարված այդ գործը, այդ աշխատանքները, սակայն մեծ մասը կա էլ էլ որ արդեն ավարտված է։ Հիշենք այն վիդեոն, հիշո՞ւմ եք, երբ որ ադրբեջանցիները բաներ Բարսկաստանի սահմանի մոտով առաջանում էին, այս 44 օրվա պատերազմի ժամանակ, այն գումից նկարահանում էին, վիդեոն այն գումից էր։ Եվ այնտեղ հավաքվաճում են զապառում էին ուրախանում էին տեսնու՞մ եք այ այդ Իրանցին չի հրջվում բարսիկը չի հրջվում դրանից ցական բանը ռադիկալացված ադրբեջանցին արդեն հրջվում է գալ գոչ է գա ուրիշ ուրիշ մասում ի ադրբեջանցիներ որոնք չեն հրջվում դրանից շնորհակալ եմ սա տիրան Լոկման Գյոզյանի հեղինակային տիսալուսնի Մարյամուտա հաղորդաշարներ առաջին խոսափող հաղորդման ղեկինակ տիրան ռոկ մագյոսյան երկրորդ խոսափողի մոտ եսեի ղարնի զակարյանը լավ եք